իտալական խոհանոցում շատ ուտեսներ պատրաստվել են միևնույն սկզբունքով՝ խմորով եւ այն մթերքներով, որը եղել է ձեռքի տակ։ Եթե խմորը քիչ է եղել, պատրաստել են պիցա։ Եթե խմորը շատ է եղել, պատրաստել են լազանյա։ Բարիոր, գերակուրը, որը կառաջարկեմ այսօր, իտալական խոհանոցից է։ Կպատրաստենք սպանախով պաստա, կմատուցենք հավի կրծքամսով սոուսով։ Սկսենք պաստայից, այսինքն սպանախից։ Տապակը հայտնվում է գազօջախին։ Սպանախը խաշելիս ջուր չենք ավելացնում։ Ընդհանրապես մաքրելուց հետո լվանում ենք, չենք չորացնում այն, եւ հենց այսպես թաց-թաց տերևները դնում ենք տապակի մեջ, ծածկում ենք կափարիչով, թողնում ենք թարամ։ Սա խմորի մեկ բաղադրիչն է, երկրորդ բաղադրիչը դա ձուն է, հարկավոր է այն հարել։ Սրանք անմիջապես ջարդում ենք հարիչի մեջ։ Եվ հարում ենք։ Շատ չպիտի փրփրի։ Սպանախը արդեն պատրաստ է, այսինքն թարամել է եւ վարգույն է ստացել։ Հենց այն է, ինչ պետք է ինձ։ Սա տեղափոխենք քամիչի մեջ եւ սառը ջրով լվանանք։ Նախ սառի, կանգնի եփը, կպահպանի կանաչ վարգույնը։ Տապակը թող դեռ մնա։ Սառը ջրի տակ պահելիս հետո ընդամենը թեթևակի մզեք։ Սա տեղափոխում ենք հարիչի ամանի մեջ, ձվերի վրա, առանց կտրատելու, և հարում ենք։ Հարիչն իր գործը արեց, գործը ենք դնում սիրելի համար։ Սիրելի համանի մեջ մաղում ենք ալյուր։ Համեմում ենք 1 թեյ գցալ աղով։ Որից հետո ավելացնում ենք կանաչ զանգվածը և խմոր շաղախում։ Տեղափոխում ենք սեղանին և հանգիստ հումցում ենք։ Պետք է ստանանք պինդ խմոր, ավելացնենք ալյուր։ Շատ գեղեցիկ խմոր ստացանք։ Գնդելուց հետո տեղափոխում ենք տոպրակի մեջ և թողնում ենք հանգստանա։ Իսկ
սկսենք անցնենք հավով սոուսին։ Հենց հավից էլ կսկսենք։ Ցանկալի է վերցնել հավի կրծքամիս, որը ոսկոր ունի։ Ինչու՞, որովհետև ոսկորից արգանակ կպատրաստենք, որը մեզ պետք է սոուսի համար։ Ավելորդ բաները հավաքենք։ Եվ առանձնացնենք միսը ոսկորից։ Լցնում ենք սառը ջուր։ Կհամեմենք այն կափը քաշելուց հետո։ Ծածկենք, թող արագ եփվի։ Վերադառնանք մսին, հավի կրծքամսին։ Սա նախքան ջերմային մշակման ենթարկելը առաջարկում եմ թեթևակի մարինացնենք սպիտակ անապակ գինու մեջ։ Նախ կտրատենք փոքրիկ չափերի։ Տեղափոխենք հենց այս ամանի մեջ, իզուր ամանչ կեղտոտ։ Եվ վրան լցնենք, ինչպես ասացի, սպիտակ անապակ գինի։ Անմիջապես հանենք նաև լոլիկը սեփական հյութով, կարակ, հիմա պետք կգա։ Հառնենք հավասարթող տարածքի գինը։ Վերջ, հանգիստ թողնենք, թող մարինացվի։ Տեսնենք ինչ է կատարվում արգանակի հետ։ Գրեթե չկա կապ, այն ինչ որ կա հավաքենք։ Եվ համեմենք։ Թող եփվին, անցնենք առաջ, սոխերած ենք անելու, տաղտակ ունենք, սոխը կարող եք կտրատել, ինչպես ուզում եք, կարող եք նաև քերել, ես կքերեմ։ Կրակը արդեն կարելի է վառել և բուսը յուղտնակացնել։ Կես սոխը բավական է։ Քերիչը դեռ թող մնա։ Սոուսի մեջ կառաջարկեմ նաև գազար։ Այ գազարն էլ կարելի է քերել։
ժամանակ չկորցնելու համար, մանր կտրատելու վրա։ Կքերենք մեծ անցքերով։ Առաջարկեմ նաև սխտոր։ Սխտորն էլ կարելի է քերել։ Մանր անցքերով։ Վերջո, քերիչ իր գործը արեց։ Առաջարկեմ նաև կարմիր քաղցը պղպեղ, կարմիր քաղցը պղպեղ, սա կկտրատեմ ձողի կաձև։ Հերթը հասավ մարինացված մսակատորներին համի։ Հենց այսպես գինով լցնում ենք վրա։ Եվ կարելի այս պահին համեմել։ Կհամեմեմ աղով, չմոռանանք, որ արգանակի մեջ աղ կա, այսինքն քիչ ենք անում, աղացած սև պղպեղով, քրքումով, շատ եմ սիրում քրքում։ Եվ հավի միսը շատ լավ է համադրվում քարին հետ, մի քիչ քարի կավելացնեմ։ Հենց մսակտորները գույնը փոխեցին, բացացան, կավելացնենք արգանակը, այն հարկավորը քամել։ Այսպես։ Շատ չենք լցնում։ Մեկ երկու րոպե թող հավի միսը եփվի, որից հետո կավելացնենք լոլիկը սեփական հյութով։ Ինչու ենք ավելացնում վերջում, որովհետև լոլիկը սեփական հյութով ունի թթու միջավայր, դրա մեջ մթերքները լավ չեն եփվում։ Կարելի է թեթև հարել։ Սա էլ ավելացնելուց հետո եփում ենք 11 րոպե։ Այդ ընթացքում կհավաքենք սեղանը, կսրբենք ամեն ինչ և կպատրաստվենք խմորը բացելուն։ Մինչ սոուսը եփվում է, ջրով կացանել արդեն կրակի վրա է, թող ջուրը երա
Իսկ մենք ձևավորենք պաստան։ Հանգստանալու ընթացքում խմորը թուլանում է։ Բայց հիմա չենք հունցի եւ ալյուր չենք ավելացնի։ Ընդամենը վրան կանենք։ Ավելացնում ենք, բայց չենք հումցում։ Նախա պատրաստում ենք գրտնակով անցկացնելով, որ չկպչի գրտնակին։ Գրտնակի տակ էլ ալյուրանենք եւ գրտնակենք։ Էլեկտրական գտնակի օգնությամբ խմորը քիչ-քիչ կբարակացնենք եւ կհասնենք 2 մմ-ի։ Պարբերաբար իհարկե թավալելով ալյուրի մեջ։ Պաստան բարակ բացելուց հետո դանակով կտրատենք փոքր չափերը, որ հեշտ լինի աշխատելը։ Կարծում եմ, սա կարելի է 3 մասի բաժանել։ Թավալում ենք ալյուրի մեջ և ձևում ենք մոտ 1-1.5 սանտիմետր լայնության պաստաների։ Այս կերպ ձևում ենք մնացած խմորը։ Ընթացքում կարելի է նաև երկարացնել, եթե սիրում եք երկար պաստաներ։ Ջուրը համեմում ենք 1/2 թեյի գդալ աղով, վերջի պաստաներն էլ ալերոտ ենք, այսպես լցնում ենք, վրան ալյուր ենք անում, տակն ու վրա ենք անում, լցնում ենք եռացող ջրի վրա։ Զգուշորեն այսպես խառնում ենք, հենց պաստան բարձրացավ ջրերես, 2 րոպե եփում ենք և արագ քամում։ Կրակը կարելի արդեն անջատել, կարսան վերադարձնում ենք ետ, պաստան քամում ենք, վերադարձնում կացի մեջ և համեմում կարակի շերտերով։ Դու կողպինը մի խանգարի։ Այսպես պաստան ավելի համեղ է ստացվում։ Զգուշորեն տակն ու վրա ենք անում, որ կարակը հավասար տարածվի։ Սրանից հետո 2 ճանապար կա։ Կամ պաստան լցնում ենք ամանի մեջ սոուսը վրան, կամ սոուսը լցնում ենք հենց հիմա վրան և թողնում ենք պաստան իր մեջ առնի սոուսի ողջ բույրը համերի։ Ես կլցնեմ վրան։ Զգուշորեն շարժում ենք, ոչ թե տակն ու վրա ենք անում, այլ շարժում ենք։ Սոուսը լցնելուց հետո 5 րոպե թողնում ենք, համերը խառնվում են և մատուցում ենք, մատուցելիս չմոռանաք վրան պարմեզան պանիր, առատ պարմեզան պանիր քերել։
սպանախով պաստա սոուսով։ Լվացած սպանախը դնել տապակի մեջ, ծածկել, տաքացնել։ Հենց սպանախը թարամի սառը ջրով ողողել, թեթևակի մզել։ Ձուջ արթել, հարել, ավելացնել սպանախի զանգվածը, խյուսի վերածել։ Ալյուր և աղմաղել, լցնել կանաչ զանգվածը, խմոր շաղախել, լավ հունցել։ Պետք է պինդ խմոր ստանալ, թողնել հանգստանա։ Սոուսի համար հավի կրծքամսի ոսկորներով արգանակ եփել, կապը քաշել, աղանել, երբ արգանակը պատրաստ լինի, քամել։ Հավի փափկամիսը մանր խորանարդների կտրատել, վրան սպիտակ անապակ գինի լցնել, խառնել, մի կողմ դնել։ Բուսայուղով քերած սող տապակել, քերած գազար, սխտոր, կտրատած կարմիր պղպեղ ավելացնել, խառնել, լցնել միսն իր մարինադով, համեմել աղով, սև պղպեղով, քրքումով, քարիով։ Հենց մսակտորները գույնը փոխեն, արգանակ լցնել, եփել։ Երբ միսը եփվի, պահածոյացված լոլիկ ավելացնել, եփել 11 րոպե։ Խմորը 2 մմ հաստությամբ բացել, 1 սանտիմետր լայնության պաստա կտրատել, կացայի մեջ ջուր եռացնել, աղանել, պաստան լցնել կացայի մեջ, խառնել։ Ջրի երես բարձրանալուց հետո եփել 2 րոպե, ջրքամել։ Պաստային կարագի շերտեր դնել, զգուշորեն տակնու վրա անել, լցնել սոուսը, խառնել։ Թողնել ուտեստը 5 րոպե թրմվի, մատուցելիս վրան պարմեզան պանիր քերել։ Տոնական օրերին իտալացիները պարտադիր թարմ պաստա են պատրաստում։ Մի քիչ աշխատատար է, բայց անհամեմատ համեղ։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։